Ben ne yapacağız? Etin dupaya duyacak mı? Bana akamın etin sırası değil mi? Abi,
C'est la gloire, est-ce que tu viens de dire que tu es fermé? Yeah.
Ես իմ թիկուկում կանգնած ոստիկանությունը
Երկար չի կարանալու այդ խելագարի իշխանությունը պահելու, որովհետև դուք պինդ եք, դու հզոր եք, դուք վճռական եք ու նահանջող չեք, ճիշտ եմ ասում։ Այլ մի հատ նորից բռուսները բարձր, միություն, պայքար, հաղթանք, միություն, պայքար, հաղթանք, միություն, պայքար, հաղթանք, այս է ծանելու, ձեր ծավը տալու, ոչ մի բան չի կարամեզի կասեցնի, գնալու եք, միջեր եք, գնալու եք, միջեր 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 եք,